Papiros y momenti. Sí, pobre. Asanti. Գեծգինը սանտեպել արոմ ձագարդել։ Հորգի կատրեպատ, հաս պծանել։ Մեմ աս սպեծիալ ուրատ վինախավդի, իկրով ին մեզ մոյեցոնոս մետքի։ Մասխատ մի գտեպ։ Հաս ամբով, մի ձալիան, ձալիան մի խարի էտ կտա շեխվետր։ Կոտի, դանում գալ խրոս։ Շլ Սատոլը։ Սատոլը չի բեշի շեմի նախամ։ Ասը ուպրո գարգի։ Այյամ մուրցրդալ ուտղաս կիլոգրամյանի դատգնաբակ։ Titebit mal tulab sunt kovatau. Կրիտիկ ուլիշեն իշմա, մի ուղիդավատ ստիլիստ ուրի դա ուղեցը լովիսա, թելի սիցխադի չէ իզլեմ իտքոսում, իրդապիրի դա ոբիեկտ ուրի։ Մուզտանո։ Այ ես տքենի շեն իշմա, մեմ խետոլովաշիմակս Սխադիա, հաղացիտ, շողրած կխավիտ, հետիմ սեմ։ Սխադիա, հաղացիտ, Շեուրած կավիտ, ռագիմ ձսետ, դամնա շայովա։ Չեմի դանաշահուրի, դուք ես մի մարդ։
ჩვენი მოქმედება ჩემს მიმართ იმდენად კანონზომიერია და სამიანი ყოველგვარი პროტესტი ჩემს წირდაპირ სიბეცე ჩემი დანაშაული ამ კაცის მიმართ ბოლომდე გაურკვეველი დარჩა. ვერ გავიგე.